իր օրհնությունն էլ բերել մեզ հայր Հովհաննեսը, Աստված օգնական։ Աստված պահապան բոլորիս ժողովրդյան։ Միասնաբար տերունական աղոթքը բարձրաձայն ասենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցին կամք քո, որպես երկինս եւ երկրի։ Ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ ըսպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյա ի չարե, զի քո է արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա, ազգս հայոց, եկեղեցիս հայաստանյայց, սահմանս եւ սահմանապահ զինվորս հայոց։ Տեր օրհնյա նաեւ առաջիկացյալ հավատավոր ժողովուրդս քո եւ ընտանիքն սոցա, ընդ հովանյաւ սուրբ եւ պատվական խաչի ոտքովի խաղաղության, փրկյա ազատյա երևելի եւ աներևույթ թշնամիաց, արժանավորյա գոհությամբ փառավորել, ըսքեզ ընդ որդվո եւ ընդ սրբո հոգվույդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված պահապան բոլորիս, բարի ընթացք եմ մաղթում։ Շնորհակալություն։